Ողջունում եմ իմ շատ սիրելի հետևորդներին եւ իմ ալիքի բոլոր հյուրերին։ Բարեկամներ, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք թթվասերով եւ ազնվամորու օշարակով շատ համեղ նրբահամ թխվածք։ Ազնվամորու օշարակի փոխարեն կարող եք վերցնել ելակի մոշի հոնի մուրաբայի օշարակ։ Վերցրեք այն, ինչ կա ձեռքի տակ։ Եթե մուրաբայի մեջ մրգի հատիկները վերջացել են, իսկ օշարակը մնացել է, առաջարկում եմ պատրաստել նման խմորեղեն։ Ստացվում է մեգա շոկոլադե, նրբահամ, փափուկ թխվածք։ Այս արտավոր խմորեղենի համը նման է մրգային պաղպաղակի համին, դե ինչ, սկսենք պատրաստել։ Շերտերը թխելու համար մեզ անհրաժեշտ է 5 խոշոր սուր, 200 գրամ թթվասեր, 250 գրամ այլյուր, 50 գրամ մուգ կակաո, 1 թեյ գդալ սոդա, 100 գրամ շաքարավազ, 100 գրամ հալեցրած կարակ և վանիլին։ Սկզբից միացնում ենք 4 բաղադրիչները, այլյուրի վրա ավելացնում ենք կակաոն, 1/2 թեյ գդալ սոդան և մի լավ խառնում ենք։ Թխվածք թխելու համար մեզ անհրաժեշտ է 1 լիք ճաշի գդալ սոդա, որի կեսը կավելացնենք 4 բաղադրիչների վրա, իսկ մնացածը կխառնենք թթվասերի հետ միասին։ 5 ձվի վրա ավելացնում ենք 100 գրամ շաքարավազ և հարում ենք այնքան, մինչև ծավալը մեծանա մոտ 2.5-3 անգամ։ Մնացած կես թեյ գդալ սոդան ավելացնում ենք թթվասերի վրա, մի լավ խառնում ենք, մինչև սոդան ակտիվանա և այս զանգվածը ավելացնում ենք ձվի զանգվածի վրա։ Բարեկամներ, քանի որ պետք է օգտագործենք նաև օշարակ, խմորի և կրեմի մեջ ավելացնում ենք շատ քիչ քանակությամբ շաքարավազ, որպեսզի քաղցր չստացվի։ Թաց բաղադրիչների վրա ավելացնում ենք 100 գրամ փափուկ կարակ, 1 թեյ գդալ վանիլային շաքարավազ և կրկին հարում ենք։ 4 բաղադրիչները մաղում ենք և ավելացնում ենք թաց բաղադրիչների վրա։ Հարգելիներ, եթե նոր եք միացել հայկական խոհանոց ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը, որպեսզի բաց թողնեք հայկական խոհանոցի հետագա համեղ բաղադրատոմսերը։Ինչպես գիտեք, կակաոն այն բաղադրիչն է, որը շատ արագ խոնավություն է կլանում և գնդիկներ են առաջանում, այդ պատճառով այլուրի հետ միասին պարտադիր մաղում ենք։ Ձեռքի հարիչով կամ գդալի օգնությամբ խառնում ենք և խմորը պատրաստ է, պետք է ստանանք թթվասերի խտությունից մի փոքր պինդ խմոր։ Տապակի չափով 3 կտոր յուղաթուղթ ենք կտրում, իսկ մոտ տապակը 30-40 սանտիմետր է։ Խմորը բաժանում ենք 3 մասի, համաչափ տարածում ենք յուղաթղթի վրա և թխում ենք։ Շերտերը թխում ենք նախապես 180 աստիճան տաքացված ջեռոցում 8-10 րոպե։ Քանի որ խմորը մուգ գույն ունի, շերտերը ջեռոցում 1-2 րոպե ավել թողնելու դեպքում շատ հեշտորեն կարելի է այրել, այնպես որ զգույշ եղեք։ Ես նախապես 3 շերտն էլ բացում եմ յուղաթղթի վրա, որպեսզի իրար հետևից արագ-արագ թխեմ։ Մինչև շերտերը կսառչեմ, պատրաստենք կրեմը։ Որպեսզի թեթև խմորեղենը ստանանք, կրեմը կպատրաստենք սերուցքով։ 250 ml սառը սերուցքի վրա ավելացնում ենք ընդամենը 2 ճաշի գդալ շաքարավազ, 1 թեյ գդալ վանիլային շաքարավազ և հարում ենք։ Որպեսզի կրեմը լավ ստացվի, սերուցքը հարում ենք հարիչի ամենացածր արագությամբ, հետս հետե արագությունը մեծացնում ենք։ Բարեկամներ, նաև նշեմ, որ սերուցքը պետք է ունենա 32%-ից բարձր յուղայնություն։ Ահա տեսեք, ինչ փափուկ ճկվող շերտեր ենք պատրաստել։ Հավաքում ենք թխվածքը, շերտ, կրեմ, ազնվամորու օշարակ, շերտ հերթականությամբ։ Օշարակը ոչ միայն յուրահատուկ համ է հաղորդում այս թխվածքին, այլև խմորեղենը ունենում է գեղեցիկ կտրվածք։ Վերջում թխվածքը ձևավորում ենք մարացած ձև և սպիտակ շոկոլադի փշրանքով։ Դե ինչ, բարեկամներ, այսօր էլ այսպիսի մեգա շոկոլադե, նրբահամ, փափուկ, տարբերվող համ ունեցող թխվածքի բաղադրատոմս։ Դուք էլ պատրաստեք այս տարբերակով, սնվեք առողջ և եղեք առողջ, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։